Փողոցի անվերջ աղմուկին խառնելով սուլոցս անհոգ աննպատակ անշտապ քայլում է Ես սիրում եմ քաղաքը իմ հին, ես սիրում եմ քաղաքը իմ շոկ, երբ աստղերն առաջին փայլում է Այգիները հագել են կանաչ, մոռացվել են հոգոցու առաջ, երեկոն այնքան խաղաղ Այս փողոցում եք ապրում։ Նիկոլ Փաշինյանին ճանաչում եք։ Շատ լավ։ Ահա ձեր հարևանն է։ Այո, հարևանությամբ մուտքերը։ Ահա։ Ինչ գիտեք իր մասին։ Պատգամավոր է, լսում եք, հերոստացով հետևում եք։ Անպայման։ Լրիվ։ Նայում եմ, հետևում եմ։ Ձեր հարևանի մասին այսպես ինչ կարծիք եք։ Դրական, համեստ, ոչ մի արտառոց ինչ-որ բաներով, շատ հավանում եմ ընտանիքը, երեխաներին գիտեմ, կնոջը, համեստ, Գիտեք, որ քաղաքապետի տեխնազու է։ Իհարկե գիտեմ։ Եվ ինչ եք մտածում, ինչպիսի քաղաքապետ կլինի։ Կարծում եմ պետք է որ լինեն լավ բարեփոխումներ, կարծում եմ։ Երեք տեխնազու են առաջադրվել Զարուհի Քոստանջյանը, Փաշինյանը, մեկ էլ Տարոն Մարգարյանը։ Ինչ կարծիք եք, ով ավելի մեծ շանսեր ունի։ Չեմ կարողանա ասել։ Շանսերով ինձ թվում է երևի Տարոն Մարգարյանը։ Բայց ձեր ցանկությամբ Այ իմ ցանկությունը եկեք թողնենք ինձ։ Ես միշտ փոփոխությունների կողմնակից։ Այգիները հագել են կանաչ, մոռացվել են հոգոցու առաջ, երեկոն այնքան խաղաղ լուսավոր է Ես կանչ աղջիկներ են անցնում, նայում եմ նրանցում, մտածում, որ Երևանն իրոք արտասովոր է Վշատի բուրմունքն անուշ, տարածվել է ծանոթ վակում Բարև ձեզ։ Բարև ձեզ, մենք Մյուզեում լրատվական կայքից ենք։ Այո։ Գիտեք, որ ձեր հարևանը քաղաքապետի տեխնազու է Նիկոլ Փաշինյանը։ Այո, լսել եմ։ Եվ ինչպես եք վերաբերվում, նախ ինչ գիտեք պարոն Փաշինյանի մասին։ Այ ճիշտ ասած, միայն գիտեմ, որ խոսքը մեր հարևանն է, շատ հաճելի, շատ ուշադիր, շատ համեստ, այդ շատ մեծ շատ կարևոր նշանակություն ունի։ Երբևէ տենց ինչ-որ տենց մեծամտություն, այդ տարբերությունը երբևէ չենք զգացել։ Մանավանդ ընտանիքի անդամներին էլ ենք ծանոթ, կինը, երեխաները շատ մեծ հաճելի են, շատ մեծ տպավորություն են թողում։ Միշտ հեռուստատեսությամբ եմ տեսնում տենց այդ ակտիվությունը, բայց դա որպես լրիվ սովորական քաղաքացի։ Մեծ անկալիքներ ունենք, կարծում ենք ինչ-որ տենց էական փոփոխություններ կլինեն, դեպի լավը բնականաբար։ Դե հույսով ենք, որ կլինի քաղաքապետ։ Բնականաբար մեր ձայնը պատրաստ ենք ուժային տանք նրա օգտին։ Ակնացնում է հազարում մի հուշ, նստարանը ծառի շվաքում, ուր սիրել եմ ու անհույս արփել է Այստեղ եք ապրում։ Չէ, Դավիթ Հաշենում եմ։ Այստեղ ում եք հյուրընկալվել։ Հյուրեր եմ գալիս։ Ահա, գիտեք, որ Նիկոլ Փաշինյանը շենքից է։ Գիտեմ քրոջս Գիտեք, որ առաջադրվում է քաղաքապետի ընտրություններում։ Ես գիտեմ, որ քաղաքապետի տեխնացու է, արժանի տղա է, դա Աստված հաջողություն նրան։ Ինչ եք կարծում, որ Փաշինյանը լինի քաղաքապետ, ինչ կփոխի Երևանում։ Ինչ իր մտքերում կա, նա կփոխի։ Վստահում եք։ Ես վստահում եմ։ Գիտեք, որ այստեղ ապրում։ Իսկ ինչ եք լսել, ինչպես է իրան, այսպես որպես շենքի բնակիչ դրսևորվում։ Ես կողքի մարդ եմ, մյուս թաղամասում եմ ապրում, բայց որ հյուր եմ գալիս այստեղ, ես հաճախակի տեսնում եմ, միայն այտենց չէ, ես հեռուստացույցով եմ շատ իրեն հետևում, լսում, կոմպը միացնում աթորնիկս ամբողջ գիշեր դնում արդեն ինքն շատ է լսել, որ ես արդեն շատ բառեր անգիր գիտեմ։ Իսկ եղել է, որ այստեղ չնկաք հանդիպեք։ Չէ, չի եղել, այդպեսի բան չի եղել, որ ես մոտիկից իրեն հանդիպեմ, չի եղել։ Ընկերներ հեռու մոտիկ, պարզապես անցնող մարդիկ, դուք ինձ համար Սպորտը Փաշինյանն է։ Փողոցի անվերջ աղմուկին խառնելով սուլոցս անհոգ աննպատակ անշտապ քայլում է Ես սիրում եմ քաղաքը իմ հին, ես սիրում եմ քաղաքը իմ շոկ, երբ աստղերն առաջին փայլում է
Այգիները հագել են կանաչ, մոռացվել են հոգոց ու առաջ, երեկոն այնքան խաղաղ։ Այս փողոցում եք ապրում։ Նիկոլ Փաշինյանին ճանաչում եք։ Շատ լավ։ Ահա ձեր հարևանն է։ Այո, հարևանությամբ մուտքերը։ Ահա։ Ինչ գիտեք իր մասին։ Պատգամավոր է, լսում եք, հերոստացիով հետևում եք։ Անպայման։ Լրիվ։ Նայում եմ, հետևում եմ։ Ձեր հարևանի մասին այսպես ինչ կարծիք եք։ Դրական, համեստ, ոչ մի արտառոց ինչ որ բաներով, շատ հավանում եմ ընտանիքը, երեխաներին գիտեմ, կնոջը, համեստ, Գիտեք, որ քաղաքապետի տեխնազու է։ Իհարկե գիտեմ։ Եվ ինչ եք մտածում, ինչպեսի քաղաքապետ կլինի։ Կարծում եմ պետք է որ լինեն լավ բարեփոխումներ, կարծում եմ։ Երեք տեխնազու են առաջադրվել Զարուհի Քոստանջյանը, Փաշինյանը, մեկ էլ Տարոն Մարգարյանը։ Ինչ կարծիք եք, ով ավելի մեծ շանսեր ունի։ Չեմ կարողան ասել։ Շանսերով ինձ թվում է երևի Տարոն Մարգարյանը, Բայց շանսերով։ ձեր ցանկությամբ Այ իմ ցանկությունը եկեք թողնենք ինձ։ Ես միշտ փոփոխությունների կողմնակից։ Այգիները հագել են կանաչ, մոռացվել են հոգոց ու առաջ, երեկոն այնքան խաղաղ, լուսավոր է։ Ես կանչ աղջիկներ են անցնում, նայում եմ նրանց ու մտածում, որ Երևանն իրոք արտասովոր է։ Վշատի բուրմունքն անուշ, տարածվել է ծանոթ վարդում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք Նյուզեմ դասական կայքից ենք։ Այո, Գիտեք, որ ձեր հարևանը քաղաքապետի տեխնազու է Նիկոլ Փաշինյանը։ այո, լսել եմ։ Եվ ինչպես եք վերաբերվում, նախ ինչ գիտեք պարոն Փաշինյանի մասին։ Այ ճիշտ ասած, միայն գիտեմ, որ խոսքը մեր հարևանն է, շատ հաճելի, շատ ուշադիր, շատ համեստ, այդ շատ մեծ իստմամբ շատ կարևոր նշանակություն ունի։ Երբևէ տենց ինչ-որ տենց մեծամտություն, այդ տարբերությունը երբևէ չենք զգացել։ Մանավանդ ընտանիքի անդամներին էլ ենք ծանոթ, կինը, երեխաները շատ մեծ հաճելի են, շատ մեծ տպավորություն են թողում։ Միշտ հեռուստատեսությամբ եմ տեսնում տենց այդ ակտիվությունը, բայց դա որպես լրիվ սովորական քաղաքացի։ Մեծ ակնկալիքներ ունենք, կարծում ենք ինչ-որ տենց էական փոփոխ Փողոցի անվերջ աղմուկին, խառնելով սուլոցս անհոգ, աննպատակ անշտապ քայլում է։ Ես սիրում եմ քաղաքը իմ հին, ես սիրում եմ քաղաքը իմ շոգ, երբ աստղերն առաջին փայլում է։ Այգիները հագել են կանաչ, մոռացվել են հոգոց ու առաջ, երեկոն այնքան խաղաղ։ Այս փողոցում եք ապրում։ Նիկոլ Փաշինյանին ճանաչում եք։ Շատ լավ։ Ահա ձեր հարևանն է։ Այո, հարևանությամբ մուտքերը։ Ահա։ Ինչ գիտեք իր մասին։ Պատգամավոր է, լսում եք, հերոստացիով հետևում եք։ Անպայման։ Լրիվ։ Նայում եմ, հետևում եմ։ Ձեր հարևանի մասին այսպես ինչ կարծիք եք։ Դրական, համեստ, ոչ մի արտառոց ինչ որ բաներով, շատ հավանում։ Փողոցի անվերջ աղմուկին, խառնելով սուլոցս անհոգ, աննպատակ անշտապ քայլում է։ Ես սիրում եմ քաղաքը իմ հին, ես սիրում եմ քաղաքը իմ շոգ, երբ աստղերն առաջին փայլում է։ Այգիները հագել են կանաչ, մոռացվել են հոգոց ու առաջ, երեկոն այնքան խաղաղ։ Այս փողոցում եք ապրում։ Նիկոլ Փաշինյանին ճանաչում եք։ Շատ լավ։ Ահա ձեր հարևանն է։ Այո, հարևանությամբ մուտքերը։ Ահա։ Ինչ գիտեք իր մասին։ Պատգամավոր է, լսում եք, հերոստացիով հետևում եք։ Անպայման։ Լրիվ։ Նայում եմ, հետևում եմ։ Ձեր հարևանի մասին այսպես ինչ կարծիք եք։ Դրական, համեստ, ոչ մի արտառոց ինչ որ բաներով, շատ հավանում եմ ընտանիքը, երեխաներին գիտեմ, կնոջը, համեստ, Գիտեք, որ քաղաքապետի տեխնազու է։ Իհարկե գիտեմ։ Եվ ինչ եք մտածում, ինչպեսի քաղաքապետ կլինի։
Կարծում եմ պետք է որ լինեն լավ բարեփոխումներ, կարծում եմ։ Երեք տեխնացու են առաջադրվել Զարուհի Քոստանջյանը, Փաշինյանը, մեկ էլ Տարոն Մարգարյանը։ Ինչ կարծիք եք, ով ավելի մեծ շանսեր ունի։ Չեմ կարողանա ասել։ Շանսերով ինձ թվում է երևի Տարոն Մարգարյանը։ Բայց ձեր Շանսերով։ ցանկությամբ Այ իմ ցանկությունը եկեք թողնենք ինձ։ Ես միշտ փոփոխությունների կողմնակից։ Հակել են կանաչ, մոռացվել են հոգոց ու առաջ, երեկոն այնքան խաղաղ, լուսավոր է։ Ես կանչ աղջիկներ են անցնում, նայում եմ նրանցում, մտածում, որ Երևանն իրոք արտասովոր է։ Վշատի բուրմունքն անուշ, տարածվել է ծանոթ վարդում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք Մյուզեում գրաֆական կայքից ենք։ Այո, Գիտեք, որ ձեր հարևանը քաղաքապետի տեխնատու է Նիկոլ Փաշինյանը։ այո, լսել եմ։ Եվ ինչպես եք վերաբերվում, նախ ինչ գիտեք պարոն Փաշինյանի մասին։ Այ ճիշտ ասած, միայն գիտեմ, որ խոսքը մեր հարևանն է, շատ հաճելի, շատ ուշադիր, շատ համեստ, այդ շատ մեծ իստմամբ շատ կարևոր նշանակություն ունի։ Երբևէ տենց ինչ-որ տենց մեծամտություն, այդ տարբերությունը երբևէ չենք զգացել։ Մանավանդ ընտանիքի անդամներին էլ ենք ծանոթ, կինը, երեխաները շատ մեծ հաճելի են, շատ մեծ տպավորություն են թողում։ Միշտ հեռուստատեսությամբ եմ տեսնում տենց այդ ակտիվությունը, բայց դա որպես լրիվ սովորական քաղաքացի։ Մեծ ակնկալիքներ ունենք, կարծում ենք ինչ-որ տենց էական փոփոխություններ կլինեն, դեպի լավը բնականաբար։ Դե հույսով ենք, որ կլինի քաղաքապետ։ Բնականաբար ձայնը, մեր ձայնը պատրաստ ենք ձայն տանք, նրա օգտի։ Արտնացնում է հազար ու մի հուշ, նստարանը ծառի շվաքում, ուր սիրել եմ ու անհույս արփել է։ Այստեղ եք ապրում։ Չէ, Դավիթ Հաշենում եմ։ Այստեղում